spăstic, miahci, chimanună, susanic, camfetis, țamonit, șadem sirum, halalic, țenundis, tortigin, miat, mamem, varelu, e voloră, inzaistor, neveneren, penelu. Mama! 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 Asta bales. Mama, ce și cum le-am? Ce și? Mama! Mama! Bhutan, Bhutan, Sarjan, Sarganati, Sung, Kiran Kamman, Bokcha, Bokcha, Res. Sung, tu nu vrei, pot halucinați în rescel. Caro, ce hot de porța acces! Încher Corion, instrumul meu șat, șta, piti, încher Caro, era ca în sistemul meu, ați nevoie, are în micii, dar zana m-a cărit. Pe țara ce iertim, pentru că țara ți-i ceas nevoie, Tanek makrek. Poți să mă țărni? Caro, caro. Caro, ce țărni? Caro, miru pe, miru pe, ce țărnesc? Caro, caro. Փշկլիկներ, հիմա ուշադիր լսեք ինձ. Այժմ ես ինքս իմ անձնավորությամբ ձեզ կսովորեցնեմ, թե ինչպես վայրի պայմաններում առանց լույսի վառել կրակ. Ուրեմն, վերցնում եք 4 փետ, ինչպես տեսնում եք, արդեն մենք հավաքել ենք փայտիկները. Վերցնում ենք 4 փետ եւ սկսում ենք շփել։ Շփել։ Հիշեք, շատ կարևոր է շփումը, որովհետեւ շփումից փայտիկները տաքանում են, տաքությունից առաջանում է ջերմություն եւ ջերմության ընթացքում վառվում է կրակ։ Բայց եթե հանկարծ շփումը դադարում է, ջերմությունը սառում է, կրակը սկսում է մանդր-մանդր հանգչել։ Հասկանում եք, չէ՞, ինչ եմ ասում, ընկերանուշ։ Հասկանում եմ, ընկեր Կարո։ Ուղղակի կասկածում եմ, որ այդ շփումից կարող է կրակ առաջանալ։ Դու գիտես, ինչ կրակներ են վառել։ Կները կել։ Այ, լավ չեմ ասում, ընկեր Կարո։ Ինչ պատահեց, ընկերան այդ։ Չգիտեմ, գլուխս պատտվում է։ Մի խափի։ Լավ էլ երևում է, քո գլուխը չի պատտվում։ Ընկեր Կարո, ես իսկապես ինձ լավ չեմ զգում։ Կարող եմ մնալ ճամբարում։ Ընկերան այդ, այ ձեր հոգու աստծուն մեռնեմ։ Որ դուք մնաք ճամբարում, տատս է այդ երեխին հանելու սար։ Մեծ կնիկ 85 տարեկան։ Ոնց է հանելու այդ սարը։ Ճնշում ունի, իշյազ ունի, ռադիկուլիտ ունի, ինսուլինը փորի մեջ մանա գալիս, դա չի կլինի, չէ՞ խնդիրը։ Ընկեր Կարո, ես կհետևեմ Անահիտի ջոկատին։ Անահիտ ջան, դու մնա ճամբարում, լավացի։ Լավ։ Պայմանավորվեցինք։ Ընկերան այդ մնում է ճամբարում, իսկ հովազդներին հետևում է տատս։ Այսինքն։ Յանի ճամբարակներ, հավսարս գազ թողնել կանգար։ Իմ շատ սիրելի փուճուրներ, մշկլիկներ եւ թշկլիկներ։ Դուք այն բախտավոր երեխաներից եք, որ այս պահին ես ձեզ համար պետք է բացեմ մի շատ հետաքրքիր գաղտնիք։ Տեսնում եք այս ծառը։ Այս չէ, այս մեկը։ Ուրեմն ասեմ, որ այս ծառը շատ հայտնի եւ սիրված ծառ է մեր տարածաշրջանում։ Ինչի՞ Instagram-ում քանի հետևորդ ունի։ Լսիր այ փշկլու։ Մյուս անգամ էլ դու իմ խոսքի ընթացքում ինձ ընդհատել ես, թողնեմ ես անտառում ու լիքը հետևորդ գայլեր կունենաս։ Անկեր Կարո, ի՞նչ եք խոսում, նա դեռ երեխա է։ Դա երեխա։ Աղջիկ ջան, ընդ էլ որ հիմա գնային դարպաս հետևը, ես կանով չեն կարա դուրը բացեն։ Մի խոսքով, այս ծառը շատ սիրված է մեր տարածաշրջանում, որովհետև սիրար զույգերը գալիս են այստեղ եւ այս ծառի վրա փորագրում են իրենց անվան առաջին տառը։ Օրինակ ասենք Կ գումարած Ա հավասարը սեր։ Լավ։ Քիս։ Մի, just kiss me, ինչ է դում։ Այնպես որ առակս ինչ կցուցանե։ Այս ծառը լավ հիշեք, որովհետեւ ճամբարի ընթացքում ձեզ հաստատ մի օր պետք է գալու։ Իսկ հիմա հավասարը զգաս աչուշն առաջ, քալով մարշ, ոչ գետակնելով։ Միրոպ, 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 միրոպ։ Ինգեր Թումանյան, այնպեսի տպավորություն է, որ մենք էստեղ բուշլատի թև ենք։ Եթե որոշումները մենակ է կայացնելու, մենք էստեղ ինչ ենք հավաքվել։ Իսկ ուրիշ առաջարկուն եք։ Ասեմ, ես առաջարկում եմ, որպեսզի արտիվները մասնակցեն բասկետբոլի մրցումներին։
Դրա պատիժը որն է, ընկեր Կարո։ Էդ էլ ասեմ։ Կմասնակցեն, կպարտվեն, իսկ ես վստահ եմ, որ կպարտվեն։ Կհասկանան, որ պետք է գնան պարատպելու, այլ ոչ թե անտառնում կիրպիրպի։ Պիկլիկ, պիկլիկնի։ Ինչ կարո։ Պիկնիկ։ Հայլի, կիպլիպլիպ։ Պիկնիկ։ Հայ, չասի պիկլիկ։ Պիկլիկ։ Ինչ չէ, ես միշտ բանը չեմ ասում, պիկլիկ։ Կիպլիպլիպ։ Գիրանիշ։ Անկեղծ եմ ասում, ես շատ նեղված եմ։ Գուրջ, ահա որ նեղված եմ։ Էնպես ընչկված եմ, Գիրանիշ։ Ինչ կարո, կլինի դու չխոսես։ Բայց որ ընչկված եմ, ոչ չասեմ, որ ընչկված եմ։ Իրոք միջև հոգուս խորքը։ Անկեղծ եմ ասում, Գիրանիշ, ես միջև հոգուս խորքը վիրավորված եմ։ Այնքան վիրավորված եմ, որ ուզում եմ բարձրանալ բուժկետ ու մեր ընկեր Լիլիթին ասեմ, որ մի հատ հոգուս խորքը պերևասկանի։ Զարմանում եմ։ Անկեղծ զարմանում Թումանյանի վրա։ Ոնց կարող էր այսքան տարի համատեղ աշխատանքից հետո Կոյրունին նշանակել արծիների ջոկատավար։ Անկեր կարո, ես էլ ձեր բարապաշարից եմ գանգուղեղային վնասվածքներ ստանում։ Երևի ես էլ գնամ բուժկետ։ Ոչ թե Կոյրուն, այլ Կոյրյուն։ Անկերանշ, եթե դուք նեղվում եք, էլ չեմ ասի Կոյրուն, այսուհետև կասեմ մի միայն Կոյրուն։ Գերանուշ, ես ոնց հասկանում եմ դուք շատ փխրուն եք եկ, իս իմ կարծիքով ձեր կողքին հարկավոր է մի առույգ տղամարդ, որպեսզի ձեր ձայնն ավելի հասանելի լինի։ Երեխան է լուր, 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 երեխան է լուր, լուր, Գերանուշը ձեզ շատ կարևոր հայտարարություն ունի ասելու։ Եա։ Ես արդեն ռեյտայլոտ եք իջացնում տարածք, հա՞։ Կարողա՞ վաղջը միուսոնել ես անտառներից միած Սուզանավ դուրս գա։ Ձեզ չէր ասվել, որ ճամբար դրսից ծնունդ չի կարելի մցնել։